Այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերից 5-րդը։ 20 000 մատչելի բնակարաններ մեր հայրենակիցների համար։ Մեր հայրենակիցներից շատերը, ովքեր նոր են ընտանիք կազմել, կամ ովքեր բնակվում են փոքր բնակարանում մեծ ընտանիքով, կամ ովքեր Արցախից բռնի տեղահանված ընտանիքներ են, հնարավորություն չունեն գնել նոր բնակարան, քանի որ Հայաստանում, Երևանում շատ թանկ են բնակարանների գները։ Այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետությունը ուժեղ առաջնորդի ղեկավարությամբ ստեղծելու է նոր ծրագիր։ Ի՞նչն է այդ ծրագրի հիմնական գաղափարը։ Պետությունը կառուցապատողին տալու է անվճար հողատարածք, տալու է անվճար կոմունիկացիաներ եւ գնորդին վերադարձնելու է հարկերի նշանակալի մասը, որպեսզի գնորդը հնարավորություն ունենա շատ էժան գնով ձեռք բերի բնակարան։ Բնակարանների գները թույլ կտան վարձավճարի գնով ունենալ սեփական բնակարան։ Օրինակ, եթե դուք այսօր վճարում եք ձեր վարձավճարը 150 000 դրամ է, դուք հնարավորություն կունենաք 150 000 դրամով ունենալ սեփական բնակարան եւ դրանով իսկ ունենալ սեփական տանիքը։ Սա շատ կարևոր քայլ է մեր ընտանիքների համար։